Toto Gaming-ում խաղում եմ մոտ մի տարի, մի փոքր ավել։ Իմ սիրած խաղերը Toto Gaming-ում Shining Chrono-ն է, Bongo-ի որոշ խաղերը, բազմաթիվ շաուներ եմ գրանցել, փոքր jackpot-եր ունեցել եմ։ Ես սկսում եմ խաղալ 10 դրամով, ընթացքում բարձրացնում եմ, միջացնում եմ 59 միլիոն շաումը գրանցել եմ Shining Chrono-ում խաղում։ Այդ ուրը խաղում էի ժամանցի համար, կանխատեսումներ ունեի, չէի պատկերացնում, որ այդպիսի մեծ շաում կլինի։ Առաջինը հայտնեցի իմ գործընկերոջը, սկզբից չհավատաց, մտածեց դեմո վերսիա եմ խաղում, հեռախոսը ցույց տվեցի իրեն, ինքը արդեն համոզվեց, բոլորին մեծ շաում էր կմաղթեմ։